Կիրակի, ժամը 22-ին, Սուրանկյան հերթական թողարկմանը դիտեք։ Նոր ատոմակայանի կառուցման շուրջ շարարկումներն ու արտադրվող էներգիայի սպառման շուկաների բացակայությունը, որտեղից են հայթայթելու 5.5 միլիարդ դոլարը և ինչու են հարցը տեղափոխում քաղաքական հարթություն։ Էներգետիկ պահանջները ավելանալու են։ Համառեկավարություն կարող են ունենալ Հայաստանի համար միայն նոր ատոմային կայանը։ Մենք չենք հասկանում մեզ ինչ է պետք։ Մենք հիմա կարիք ունենք ճիշտ որոշումներ կայացնելու։ Նոր էներգաբլոկ ձեռբերելու հարցում կողնորոշվել է հարկավոր։ Դա բավականին բարդ խնդիր է։ Դաժանսպանություն, թե դժբախտ պատահար կամ սպանվածի մոր պատմած սարսափելի մանրամասները, ինչու է քննիչների մեղադրում գործը կոչելու մեջ և արդյոք պատահականություն է սպանության գործիք զենքը այլ զենքի հետ շփոթելը։ Գլխի վրա մի սալամատ տեղ չկա։ Սա շատ տպավորիչ բնութագիր է։ Այն հենց տվել են ուղևը կծակել։ Մարդասպանները դեպքից օրեր անց այրել են։ Ուզում եք կարի արունը կտրսնի չեր բաշարան։ 4 տարի ուղղակի իրականացվում է նախաքննություն։ Մարդկային խղճ չեն ունեցել։ Բարեփոխում թե կործանում կամ ԱՄԿ-ից օրենսդրական փոփոխությունները, արդյոք բուհերի քանակը կկրճատվի և ինչ վտանգի մասին են բարձրաձայնում մասնագետները։ 13 անուն դասագիր դպրոցում չի լինելու։ Մեր բուհերը ունեն կառուցվածքային էական փոփոխությունների կարիք։ Ունակ չես ճիշտ կառավարելու աճ, բայց բացական իմաստով։ Տպավորությունա, թե թեզոր գիտություն ու ժողովրդություն կարգախոսի մենակ առաջի կեսն են հասկացել։ Երբ կլինի ոչ ոքի հայտնի չի։ Ստորգետնի անցումից մի քանի մետր հեռավորությամբ տեղի ունեցած ողբերգությունն ու ազգային անվտանգության ծառայության աշխատակցի գործած ավերածությունները, ինչ հանգամանքներով էր ընկել 15 մետր բարձրությունից և ինչի ականատեսը դարձան մեքենայի հրդեհ մարելուց հետո։ Լավ է բրծել։ 300 մետր։ Հարագությունը պարզ չի։ Խփել ու դուրս եկա։ Ներքևը ստորգետնի անցումն է։ Բարելա քարտ։ Պապիրոսը, պապիրոսը։ Ավելի քան 3 միլիոն դրամ կամ երեխայի դեմքին հայտնված ժպիտը, ինչպես արձագանքեցին արտասահմանում բնակվող հայերը, ինչ խոստացավ անհայտ մնալ ցանկացող բժշկական կենտրոնը և ինչպես են իրականացնելու հանգուցյալ կնոջ նվիրական երազանքը։ Անընդհատ զանգում են, ուզում են, որ օգնեն լովիկին։ Հույսը ծնվել է մոտ, կվիրահատվի։ Ինչ ասեմ, շատ գոհենք։ Հիմա այդ հույսը մենք արդեն զգում ենք։ Մարդկությունը դեռ չի վերացել։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։